Հագարիի կամրջին անցակետի տեղադրումը հակասում է Երևանի ու Բաքվի միջև զինադադարի համաձայնություններին։ Հայտարարեց Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը, որ Երևանից տարածը շրջանային այցով Հայաստանում է։ Եվրոպական ազդեցիկ պետության գլխավոր դիվանագետը մինչև Երևան գալը նախ Բաքվում է եղել, թե այնտեղ, թե այստեղ Ադրբեջանին հասցեական կոչ արել վերականգնել անարգել տեղաշարժը։ Համաձայն ստանձնած պարտավորությունների նաև արդարադատության միջազգային դատարանի վճռի։ Խաղաղություն նշանակում է հարգել ու պաշտպանել մարդու իրավունքները, ասաց Կադրին Կոլոնան, նկատեց, շրջափակումը ձգվում է արդեն մի քանի ամիս, դա անընդունելի է և մարդասիրական ճգնաժամի ռիսկ է ստեղծում Լեռնային Ղարաբաղի բնակչության համար։ Արդար ու կայուն խաղաղությունը հիմնվում է վեճերի խաղաղ կարգավորման ու հանձնառությունները հարգելու վրա։ Պարոն նախարար վստահաբար նկատել եք Բաքվում մենք ընդգծել ենք, որ Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելու երևույթը հակասում է երկու երկրների միջև զինադադարի համաձայնություններին, և եթե Ադրբեջանը որոշ մտահոգություններ կամ պահանջներ ունի հոսքերի թափանցիկության վերաբերյալ, այդ հարցին մոտենալու համար կան մի շարք այլ միջոցներ, բայց ոչ միակողմանի քայլերը։ Միրզոյանի հետ նախփակ հանդիպումներին ապա դրանց հաջորդած ասուլիսում Կոլոնան վստահեցրեց. Ֆրանսիան իր լիակատար աջակցությունն է ցուցաբերում Հայաստան-Ադրբեջան բանակցություններին ու դա անում է Եվրամիության գործընկերների նաև Միացյալ Նահանգների հետ համատեղ։ Ըստ նրա Երևան-Բաքու բանակցությունները պետք է ընդլայնել, համոզված է, առաջընթացը հնարավոր է։ Լուրերը, սակայն, ֆրանսիացի դիվանագետին հիշեցրեց, որի հեճուկս միջազգային հանրության արդեն մի քանի ամիս հնչող կոչերի, նաև արդարադատության միջազգային դատարանի վճռի, Բաքուն չի գնում ապաշրջափակման, ավելին պաշտոնապես ապօրինի անցակետ է տեղադրում։ Հարցրեցինք, ինչ գործնական քայլեր կարող է կիրառել Ֆրանսիան որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ Ադրբեջանի վարքագծի վրա ազդելու ու Արցախում էթնիկ զտումը կանխելու համար։ Ձեր հարցը այն մասին էր, թե ինչ կարող է անել միջազգային հանրությունը։ Իմ պատասխանն է, այս պահին միջազգային հանրությունը կարող է ասել, որոնք են սկզբունքները, որն է իրավունքը, բայց նաև գործել, աջակցել ամենահասուն գործընթացին, որը գոյություն ունի այս պահին։ Այն է հանդիպումներ երկու կողմերի միջև նախարարական մակարդակով, գուցե ավելի բարձր, այդ ուղղությամբ աշխատում ենք։ Ֆրանսիացի դիվանագետի համոզմամբ պետք է հիմնվել Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունների վրա, տեղեկացրեց, գուցե հնարավոր լինի բարձր մակարդակի հանդիպում կազմակերպել հունիսին Քիշնևում սպասվող Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, ինչպես դա տեղի ունեցավ Չեխիայում։ Կարգավորման գործընթացում կարևորելով Ֆրանսիայի նաև անձամբ նախագահ Մակրոնի ներգրավվածությունը, Միրզոյանն ընդգծեց ՄԱԿ-ի անդամ պետությունների կողմից գործուն քայլեր ձեռնարկելու անհրաժեշտությունը, այդ թվում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային առաքելություն ուղարկելու հրամայականը։ Պետք է ընդգծեմ, որ համապարփակ ու երկարատև կարգավորման համար առանցքային է բոլոր առկա խնդիրները առանց ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման լուծելու հրամայականը և միջազգայնորեն երաշխավորված երկխոսության ֆորմատի ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրումը։ Մենք անկեղծորեն ակնկալում ենք Ֆրանսիայի շարունակական ամուր ներգրավվածությունը և ջանքեր վերոնշյալ հարցերում։ Նախարարն անդրադարձավ նաև երեք Ադրբեջանում Բայրամովի հնչեցրած մտքին, թե Բաքուն Երևանին առաջարկել է զուգահեռ հսկողություն իրականացնել Լաչինի մուտքի մոտ, բայց հայկական կողմը մերժել է։ Լաչինի միջանցքի կարգավորումը հայտնի է բոլորին, նկատեց Միրզոյանը, մատնանշելով նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, ասաց. «Ճանապարհին նոր կարգավորում տալու բանակցություններում Հայաստանը չի ներգրավել, չի էլ պատրաստվում»։ Մնացած ամեն ինչ, որը վերաբերում է և կարող է վերաբերվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգությանը, կարող է քննարկվել, վերաքննարկվել, կարգավորվել Ստեփանակերտ Բաքու միջազգայինորեն տեսանելի, թափանցիկ մեխանիզմում, ֆորմատում։ Ադրբեջանը խախտում է նոյեմբերի 9-ի հայտարարության մյուս կետերն էլ, հրաժարվելով վերադարձնել բոլոր հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց, նաև իր գործողություններով հակասում Պրահայում ու Սոչիում ձեռք բերված պայմանավորվածություններին, շարունակելով Հայաստանի ինքնիշխան տարածքի օկուպացիան ու ագրեսիվ գործողությունները, նշեց Միրզոյանը։ Խոսելով արդեն անվտանգային խնդիրներից, ֆրանսիացի պաշտոնյան էլ ընդգծեց.
Տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը նշանակում է հրաժարվել ուժային գործողություններից։ Ադրբեջանական ուժերի առաջխաղացումների հանդիման մենք չենք կարող թույլ տալ, որ չհարգվի մի երկրի տարածքային ամբողջականությունը։ Նույնը կասեինք նաև, եթե դուք առաջխաղացում ունենայիք Ադրբեջանի տարածքում։ Միջազգային իրավունքը պետք է հարգվի, և դա միակ ճանապարհն է, որ երկու կողմերն առաջ գնան։ Ուստի մենք չենք կարող ընդունել այն միակողմանի քայլերը, որոնք կատարվում են Ադրբեջանի կողմից։ Ես դա ասել եմ նաև երեք։ Ֆրանսիացի լրագրողն էլ Արարատ Միրզոյանից հետաքրքրվեց, Արևմուտքի թե ռուսական կողմի միջնորդությամբ կազմակերպող բանակցություններին է դրական դրամադրված Հայաստանը։ Նախարարը կարճ արձագանքեց. Խաղաղության գործընթացը մեկն է, ու Երևանը հարթակների միջև տարբերություն չի դնում։ Անուշ Մուրադյան, Էդգար Դավթյան, Դուրեր։